որ խնդիրներ ունեի եւ որոշել էի ակումբս փոխեի։ Խաղ խաղացին կուրարտու հետ ստուգողական, դրանից հետո կապնվեցին իմ հայրիկի հետ եւ ասացին, որ ցանկանում են պայմանագիր ստորագրել ինձ հետ։ Պայմանագիրը նայելուց ուսումնասիրելուց հետո որոշեցինք, որ լավ առաջարկ է, լավ ակումբ է, պետք է ստորագրեմ։ Գնալով ադապտացվում եմ, ավելի բարդ առաջնություն եմ եկել, առաջին տարիս է Բարսակին առաջնությունում, փորձառու խաղացողներ են, լիք խաղացողներ կան, որ խաղում են Հայաստանի ազգային հավաքականում, փորձում եմ ամեն ինչ նրանցից սովորել եւ խաղալով փորձ ձեռք բերել։ Առաջին լիգայում է բավականին երիտասարդ հասակում էի, կարծեմ 16 տարեկանից նոր էլ լրացե եւ առաջին խաղերս խաղացի, նույնպես հուզված էի, մի քիչ լարված, բայց խաղալով ընկերական խաղերը եւ գոլֆեցի ընկերական խաղերից մեկում, մյուսում բավականին հաջորդ խաղացի, այդ լարվածությունը գնալով քչացել էր եւ արդի դեմ խաղում արդեն խաղ մտա բավականին վստահ, փորձում էի ինչ որ բան անել, խաղը ինչ որ տեղ վերցնում էի վրա, փորձում էի խաբել, պասեր տալ։ Հիմա ինձ ավելի վստահ եմ զգում, քան առաջին սկզբից։ Ֆիրմամ եզրեմ խաղամ, եզրից ավելի շատ նախընտրում եմ աջ եզրը, քանի որ սիրում եմ գնդակով մեջտեղ մտնել, հարվածներ կատարել, փոխանցումներ տալ, թեկուս կենտրոնից, արդի խաղում էլ կենտրոնից փորձեցի, արանքի պաս տամ ընկերոջս, հնարքներ եմ փորձում դաշտում, լինում է, որ ստացվում է, լինում է ոչ, բայց առանց վախենալու եմ անում։ Գնդակի հետ բան մեջ եմ ինձ բավականին վստահ զգում, ինձ թվում է դա եմ ուժեղ կողմերը, կարողանում եմ մեկը մեկի մարդ խաբել եւ իմ կարծիքով դաշտ եմ բավականին լավ տեսնում։ Դե որ ցմակիցներս բավականին ուրشادիր են, փորձում են ամեն ինչով օգնել, վստահություն են ներշնչում ինքդ քո ուժեն, քանի որ երբ դու տարիքով փոքր ես, ինչքան էլ որակներ ունենաս, փորձառուներին մեկ այս իջելու ես, այդ բաց է, այսպես ասած, լրացնում են իմ խաղանկերները, քանի որ նրանք ինձ վստահություն են ներշնչում իմ ուժերին։ Թիմից բոլորին կասեմ, որ նույնպես, այսպես ասած, ուզում են ինչ-որ բան սովորացնել եւ միշտ ամեն հարմար բանին եւ նույնիսկ սխալ եմ անում դաշտում, ասում են, որ սենց էր ճիշտը կամ այս գործողությունը պետք է անեիր։ Բոլորի հետ էլ փորձում եմ շփվել, ծանոթանալ, որքանով որ նոր եմ թվում, ինչ-որ լսում եմ իրենք ինչպես են առաջվա թիմերում հանդես եկել, ամեն ինչ փորձում եմ ընկերանալ։ Ռեյմոնդի հետ եմ, որ բավական շատ եմ զրուցել, եղել է, երբ դաշտում մնացել ենք իրար հետ եւ պարապել ենք Կարապետյանի հետ, մեր հայ մնացած ֆուտբոլիստների հետ, բոլորի հետ նույն ձևի ջերմ եւ լավ հարաբերություններ ունեմ։ Ոչ միայն իմ, այլ ամբողջ թիմի սպասելիքները նույն են, մենք պարտադիր պետք է հաղթանակով դուրս գանք այդ խաղից։ Իմ անձնական սպասելիքները, ցանկանում եմ գնալով ինչպես ասի խաղերը, փորձում եմ ավելի լավ դուրս գամ, ինչու՞ չէ, արդյունավետությունս բարձրացնել, գոլֆել, փոխանցում կատարել, ԲԿՄ-ից մենք տեսանք, որ նրանք կարող են բավականին ուժեղ ֆուտբոլ խաղալ, ինչպես ծանոթեմ նաև այդ մի տղաների հետ, գիտեմ որոշի ուժեղ կողմերը, թույլ կողմերը եւ իմ կարծիքով շատ հետաքրքիր հանդիպում է սպասվում։ Երկու բան կարող եմ առանձնացնել, ամեն հայ երեխայի երազանքը միշտ փոքրուց եղել է ազգային հավաքականում հանդես գալը, որը իմ երազանքն է եւ այսպես ասած նպատակս, ցանկանամ փորձել ինչու՞ չէ լինել աշխարհի ամենաուժեղ ֆուտբոլիստը, քանի որ իմ կարծիքով, եթե ճիշտ աշխատես, ճիշտ նպատակներ դնես քո առջև եւ պրոֆեսիոնալ գտնվես քո գործը, հանդեպ ամեն ինչ հնարավոր է եւ ինչու՞ չէ ուրախացնես ժողովրդին։ Բայց հիմա ամբողջ, այսպես ասած, ուղղակի շարժում եմ այն Նոայի հետ, պետք է հիմա փորձեմ առավելագույնը ստամ, որ հետագայում իմ կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրերը աշխատեն։ Ասած հավաքին ներկա եմ գտնվել, ճիշտ է խաղ չեմ խաղացել, ստուգողականներ ավելի շատ, բայց իմ կարծիքով այստեղ որոշ խաղերում ինձ լավ եմ դրսևորել եւ լավագույն ակնկալիքներով եմ